Բարի երեկո։ Այսօր մենք աշխատում ենք արտագնա և տեսագրման ռեժիմում։ Այսօր խոսելու ենք մեր ժամանակների առաջ բերած նոր խնդիրների, մարտահրավերների մասին։ Այս ամենին դեմ հանդիման մեր ժողովրդի, մեր արձագանքների, մեր դիմադրողականության մասին։ Իհարկե, անպայմանորեն անդրադառնալու ենք 2015 թվականի կարևոր տարեթվին, Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Մեծի Տան Ընկիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի հետ, Աստված օգնական վերաբերտեր։ Աստված բաբան։ Վերաբերտեր, ժամանակները խոսում են, կարծես աննկատ աշխարհը փոխվում է, աշխարհակարգերը փոխվում են։ Այդ փոփոխությունները մեզ չեն շրջանցում, չեն էլ կարող շրջանցել։ Ինչ են բերում այս ժամանակները մեզ համար, ինչ պահանջներ են ներկայացնում մեզ որպես ազգ, որպես հայ, որպես միասնականություն, որպես հավաքականություն, որտեղ էլ որ լինենք Հայաստանում, որ շրջապատված ենք ողերիմ հարևաններով, որտեղ աշխարհի ուժերի շահերն են բախվում, լինենք միջին արևելքում, որտեղ լարվածություն է եւ տագնապներ, ինչ է բերել այս ժամանակը մեզ համար, ինչ պահանջներ է բերել։ Ինչպես ասիք, մենք շրջապատված ենք խնդիրներով, դակնապներով, մարդահրավերներով։ Այս է եղած մեր պատմությունը տարերու ընթացքին։ Շատ քիչ ժամանակներ մեր ժողովուրդը խաղաղության մեջ ապրած է։ Դակնաբալից պատմությունը եղած է հայոց պատմությունը։ Սակայն այդ փոթորգահույս ձովուն մեջ մեր պատմության հայ ժողովուրդը գրցած է նավարգել, որովհետև ունեցած է հավատքը, գամքը և դեսիլքը ապակային։ Այսօր ևս մենք շրջապատված ենք այլազան ու բազմազան դակնապներով, ոչ բարեկամ թրացիներով։ Այսօր աշխարհը բոլորովին դարբեր է։ Հետևաբար մենք համապատասխան մոտեցում, վերաբերում պետք է ունենանք։ Աստվածաշունչը գսե ժամանակի նշանները ճիշտ կարդալ։ Եվ մենք որպես հայրենիք, Հայաստան, որպես սպյուրք, Եվ երբոս հայություն, պետք է կարողանանք ժամանակի նշանները ճիշտ տեսնել, ճիշտ կարդալ, ճիշտ հասկնալ և համապատասխան վերաբերում ճշտել համահայկական մոտեցումով։ Մենք կարծում եք ճիշտ ենք տեսնում ժամանակի նշանները, ճիշտ ենք կարդում, ճիշտ ենք նավավարում, ճիշտ ուղությամբ ենք գնում, ճիշտ ուղությամբ է ուղված մեր հայացքը։ Նայեցեք, այս հարցումին կարելի է պատասխանել այո և ոչ միաժամանակ։ Գաղում ունի, թե ինչ հայեցագետով մենք կդիտենք մեր ներկա կյանքը։ Այսօր փաստորեն Հայաստանի մեջ մենք տարբեր կացություն կդիմակրավենք իր զանազան բնակավարներով, սպյուրքը տարբեր գացություն է, սպյուրքի թիմակրաված տակնապները, խնդիրները, առաջնահերթությունները բոլորովին տարբեր են։ Այս տարբերությունները ու զանազանությունները հարգելով անդերձ, որովհետև մեր կյանքի մեջ վիճակներ կան, գացություններ կան, որոնց դիմաց մենք պետք է այնպիսի մոտեցում որդեգրենք, որ ըլլա միաժամանակ իրադես ու միաժամանակ մեր ամբողջականությունը, համահայկականությունը պահող։ Բնականաբար սա թյուրին հարց չէ։ Ինչպես ասի, մենք այսօր դակնաբալից կացություններու մեջ ենք։ Այս կացություններում թիմաց, զանազան ու բազմազան, մենք ինչպես կգրնանք
համահայկական մտածողությունը ավելի խորացնել, ավելի մշակել, ավելի ամրապնդել։ Երեք իմ խոսքիս մեջ ժողովի ժամանակ երեք կարևոր գեդեր հագիրջ կերպով ընդգծեցի։ Համահայկական նշան։ Առաջին, այո, համահայկական մտածողության մշակումը։ Պայմաններու բարդացրանքով մենք դարբեր աշխարհակաղակական տարածքներու ու վիճակներու մեջ ապրեցանք։ Սպիրկը ունեցավ իր մտածողությունը, իր մոտեցումը, իր առաջնահերթությունները։ Հայաստանը ունեցավ իրը։ Հիմա, որ հազար փառք Աստուծո, ունեցանք ազատ անկախ Հայաստան, ունեցանք պետականություն, մենք պետք է համահայկական մտածողությունը ավելի խորացնենք։ Բահելով հանդերձ, Սպյուրքի յուրաքանչյուր խաղուտի միաժամանակ յուրահատկությունները, զանազանությունները, այնպիսի ձևով, որ համահայկականին ու դեղականին միջև ըլլա ներքին հարակցություն, ներքին ներթաշնակություն։ Այդ միությունը, գործակցությունը ամրապնդող հիմնական առանցքներից մեկը հայոց ցեղասպանությունն է, 100-երորդ տարելիցը, նախորդին տեղի ունեցավ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի նիստը և ընդունվեց համահայկական մի հռչակագիր։ Ինչպես եք վերաբերում դուք այդ հռչակագրին, որն է դրա կարևորությունը, արդյոք այս հռչակագիրն է, որ գալիս է լրացնելու հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ մեր ասելիքի, մեր ուղերձների հստակությունը։ Ես ուրախությամբ և հպարտությամբ գողջունեմ այս հռչակագիրը։ Այս հռչակագրի մշակման, ձևավորման մեջ Մեծիդան Ընգիլիկյո Կաթողիկոսությունը ունեցավ իր թերը։ Բնականաբար մենք գարկմը հարցերու կծով դարբեր մոտեցումներ, դարբեր շեշտավորումներ կրնանք ունենալ, սակայն սա համազգային հռչակագիր է, ուր մեր մտածումները, մոտեցումները, իղծերը, մեր պահանջադիրական ոգին, գամքը, հավատքը այդ հռչակագրի մեջ ես հստակորեն կտեսնեմ և ճիշտ անոր համար ես ուրախությամբ գողջունեմ այս հռչակագիրը։ Այս հռչակագրի մեջ ես կուզեմ կարևորությամբ ընդգծել հետևյալ կետերը։ Առաջին անգամ ըլալով մենք այսպես համաբարփակ ամբողջական հռչակագիրը կունենանք մեր ժողովրդի պահանջադիրական գամքը հստակորեն արտահայտող։ Ճիշտ է, անցնող տասնամյակներու ընթացքին հայթադիմ արմինները, գուսակցությունները, մեր եկեղեցին և վերջին 25 տարիներուն Հայաստանի պետությունը մեր ժողովրդի ցեղասպանության ճանաչման կծով հսկա աշխատանք կատարեցին։ Այս հռչակագիրը գուքա այդ աշխատանքը տեսնելու համաբարփակ շրջակցի մեջ համահայկական մոտեցումով։ Երկրորդ կարևոր գետը իմ հայեցողությամբ հետևյալն է։ Մենք տասնամյակներ շարունակ, նույնիսկ այդ ժամանակներում, երբ Հայաստանը սովետական միության մաս կկազմեր, Սպյուրքի մեջ մենք միշտ կսեինք և կարևորությամբ կշեշտեինք, թե հայ ժողովրդի պահանջադիրության իրավադերը, բարը ընդգծում եմ, իրավադերը Հայաստանն է։ Եվ արդարորեն այդպես է, ահա վասիկ
այս հրճակակով Հայաստանի պետությունը կուքա հստակ կերպով շեշտելու, թե ինքն է մեր ժողովրդի արդար թադին իրավատերը։ Եվ երրորդ կետը այն է, որ Հայաստանի պետությունը կուքա ասելու, թե մեր պահանջադիրությունը միայն ցեղասպանության ճանաչումը չէ, պետք է ատկից անդին երթանք, այլ հադուցումը։ Անվասիկ այս հրճակակիրը կուքա ասելու, որ այդ գծով աշխատանք պետք է կատարվի, հադուցման գծով։ Եվ երջապես, ինչպես երեք հանրապետության Վսեմաշուկ նախագահը իր խոսքի մեջ ասաց, այս հրճակակիրը պիտի դառնա հայոց ցեղասպանության ճանաչման և ընդհանրապես մեր պահանջադիրության գծով Հայաստանի Հանրապետության արդակին հարաբերության քաղաքականության մեջ կարևոր ուղեկիցը։ Անվացիկ այս գետերը ցույց կտան այս հրճակագրին կարևորությունը։ Այս հրճակագիրը այն նույն տրամաբանության մեջ է, որ դուք արտահայտեցիք անցյալ տարի Հայաստան Սփյուռք համաժողովի ժամանակ կապված ՍԻՍ-ի կաթողիկոսության տարածքների և կալվածքների վերադարձի հետ։ Մեր առնելի թադական քայլը, որպես մեծիտան ընկիլիկյո կաթողիկոսություն, կամ փողչացն է, կամ գամրաբնդ է հրճակակիրը։ Բացատրեմ, շուրջ երեք տարիներ առաջ, ինչպես գիտեք, Անտիլիասի մայրավանքի մեջ մենք միջազգային համակումարմը ունեցանք, որում մասնակցեցան ավելի քան 30 օդար միջազգային օրենքի մասնակիցներ։ Ես այդ համակումարին իմ բացման խոսքին մեջ հետևյալ հարցադրումը կատարեցի։ Մենք տասնամյակներ շարունակ աշխատեցանք, քրեցինք, խոսեցանք, պահանջեցինք ցեղասպանության ճանաչումը։ Բնականաբար այս աշխատանքը, այս գործընթացը պիտի շարունակվի ու պետք է շարունակվի։ Սակայն ժամանակը ասաց է, որ մենք պահանջ ցեղասպանության ճանաչումեն հանքրվանային գերբով ընթանանք դեպի հատուցում, որովհետև միջազգային օրենքի համաձայն ցեղասպանության ճանաչումը կենթադրի նաև պատասխանատվություն, համարադվություն, այլ խոսքով հատուցում, ճանաչում և հատուցում սերդորեն իրարու հետ ընդելուզված են։ Եվ մենք պետք է այդպես մոտենանք մեր աշխատանքներում, ինչպես ասի, առանց անդասելու ճանաչումը շեշտը պետք է տնենք հադուցման վրա։ Սակայն այդ ուղղությամբ մենք պետք է լուրջ աշխատանքի ձեռնարկենք։ Համ հրճակագրի մեջ այս գծով հստակ ասված էր, թե մենք աշխատանք պիտի կատարենք, արխիվները պետք է հավաքենք, հստակացում կատարենք, թե մենք հատուցման իմաստով ինչ կպահանջենք Թուրքիայում։ Այս աշխատանքը որոշ ընթացքը և ժամանակ կընթացրի, Թյուրին չէ, արխիվները պետք է հավաքվին, ծրված են արխիվները, պետք այդ արխիվները թասավորվին, հստակեցվին և մենք համապատասխան մեր մոտեցումը ճշտենք, թե Թուրքիայեն որպես հադուցում հրճակագիրը գսե ցեղասպանության հետևանքների վերականգնում, արդարության վերահաստատում, այդ բոլորը
մենք ինձ ձևով միջազգային օրենքի դրամատրություններու լույսին տակ ինձ ձևով գրնանքը ներգայացնել ցեղասպանին, Թուրքիո եւ միջազգային համայնքին։ Այս ենթահողին վրա ես կուզեմ տեսնել մեծիտան ընգիլիկո կաթողիկոսության կողմէ արնվելիք թադական քայլը։ Հսկա սիմբոլիզմը գա մեր արնելիք թադական քայլի մեջ։ Ինչու՞։ Որովհետև կաթողիկոսարանը գներգայացնե գիլիկյո ժողովրդին հավաքական հավատքը, կամքը, հույսը, իր պատկանելիությունը, սա գդորմը հող չէ, կամ մի քանի շենքեր չէ, մեր ժողովուրդն է։ Մենք այս քայլին թիմելով գուզենք Թուրքիո ասել, որ թարեր շարունակ մեր ժողովուրդը իր եկեղեցին գետրոնով, կաթողիկոսարանով հոն ապրած է, եւ այսօր գբահանչե իր կաթողիկոսարանը։ Մեր արչե փակ թուր մներ այս մեկը։ Կուզենք այդ թուրը չենք կնար խորդակել այս հանքրվանի, բնականաբար պետք է իրավաշ լալ թագել եւ ցույց տալ Թուրքիո, թե մենք 100 տարիներ հետո չենք մորցած։ Դա է միջազգային համայնքին։ Մերը սպասում է, որ թադական այս քայլը կրնա թուրը բանալ, թադական այլ քայլերու մեր եկեղեցապատկան, ազգապատկան գալվազներու գծով առաջին հանքրվանին և ապա անհատական գալվազներու գծով։ Հարցը թե իրավական և թե քաղաքական երեսուն է։ Անորամար գսեի, հսկա սիմբոլիզմը գա այստեղ։ Մենք կուզենք Թուրքիո եւ միջազգային համայնքին ուշադրության հանձնել այս թադիկ գծով այն, որ դագավին Թուրքիան բռնապարված կբահե հսկա գալվածներ, անհատական, ազգապատկան թե եկեղեցապատկան։ Հետևաբար մենք մեկ կողմ են պետք է թղթածրարը պատրաստենք, իրավական թղթածրարը, քիչ առաջ կսեի, սա բոլորը ժամանակ ենթադրե, Հայաստանի պետության ղեկավարությամբ, մեր եկեղեցվո գուսակցություններում, մեր գետրոններում աջակցությամբ ու մասնակցությամբ, մինչ այդ մեր քայլը վստահ եմ, որ այս ուղղությամբ ենթահող եւ մտնոլորտ պիտի ստեղծեմ։ Ուզեմ նաև հետևյալը ավեցնել։ Գիտենք Թուրքիո գեցվածքը բիդելլա մեր ժողական։ Մեր նպատակը ուղղվել է Եվրոպայի մարդկային իրավանց թատարանը։ Այդ թատարանի սկսմունքներն համաձայն ոյևէ թատ կարելի չէ ընդունել այդտեղ։ Կարելի է ընդունել այն թատերը միայն, որոնք մերժված են դեղական թադարանին կողմէ։ Հետևաբար մենք պետք է աշխատինք, որ գարելի փութով մերժումը ստանանք թրքական թադարանեն, որպեսի ուղվինք Եվրոպայի մարդկային իրավանց թադարանը։ Դուք ասում եք, սա հնարավորություն է, եթե ոչ խորտակելու, ապա դուրը թակելու։ Բայց եւ միաժամանակ նշեցինք նաեւ, որ այս ձեր հայցը եւ նախորդային ընդունված համահայկական հռչակագիրը ամբողջացնում են մեր ուղերձները եւ մեր ասելիքը եւ մեր պահանջները առաջին հերթին։ Բայց նախընթաց ժամանակահատվածում կարծես թե մենք մի փոքր այլ ուղությամբ էինք գնում։ Մենք կարծես դռներն էինք մեր բացում։ Մենք արձանագրություններ էինք ստորագրում։ Հիմա ինչպես հասկանալ եւ ինչպես պատկերացնել մի կողմից ձեր հայցը եւ համահայկական հռչակագիրը եւ մյուս կողմից արձանագրությունները դեռևս օրակարգում եւ սեղանի վրա, սրանք համադրելի բաներ են, սրանք միաժամանակ գոյություն ունենալիք բաներ են։
Նայեք, ինչ կվերապերի արցանակության օրին մենք ասինք, եթե այդ արցանակությունները բարձրապես տնտեսական հարաբերություններով առնչված են, հարց չունենք։ Սակայն եթե այդ արցանակություններուն ջամփով ցեղասպանության հարցը կարձարձվի, այնպես ինչպես որ Թուրքիան գմբռնե, մենք համաձայն չենք։ Հետևաբար այդ օրերում մենք ոչ ասինք արցանակության, արցանակությունը դիտելով այս անգունեն։ Մենք ոչ ասինք, ցեղասպանությունը ուրիշ բան է, դնդեսական, քաղաքական, թիվանագիտական հարաբերությունները ուրիշ բան են։ Եվ այսօր ես ուրախ եմ հաստատելու, որ այդ արցանակության թղթադրարը, եթե ոչ փակված, այլ կքնանա, թե մեր խորհրդարանի մոտ և թե Թուրքիո խորհրդարանի մոտ։ Եվ այդպես պետք է մնա այդ արցանակությունները, և ես կուսամ, որ այս բոլորեն հետո մենք այդ քաջությունը պետք է ունենանք, որովհետև Թուրքիո ժխտողական քաղաքականության, հարցակողաբաշ քաղաքականության դեմ նաև ոչ ասելու շատ հստակ կերպով, որովհետև ինչպես կհետևիք, Թուրքիան մեզ գհալածե ամենտեղ, Հայաստանի Հանրապետությունը գհալածե ամենտեղ, խոչընդոտներ կստեղծե մեր համայնքներեն ներս, հոս ու հոն մեզ գհալածե։ Օրինակ մտամ ցեսի, Լիբանանի մեջ լիբանանցիմը ֆրանսերեն լեզու քիրք մկրածե, Լիբանանի մարոնիտ համայնքի առնչված հարցի մասին, ուր նաև կհիշե հայոց ցեղասպանությունը։ Քրքի հրադարագության առաջին իսկ օրը թուրք թեսպանը խիստ ոճով նամակ գրած է հեղինակին։ Նայեցեք, սա փոքր թրվակ մն է, սա կնշանակի է, որ Թուրքիան այսօր ականջները, աչքերը լայնորեն բացած ամենտեղ մեզ գահլած է։ Հետևաբար մեր մոտեցումը ճիշտ է, պետք է լավ երբեմն թիվանագիտական, քաղաքական մոտեցում, բայց երբեմն մենք քաջությունը պետք է ունենանք այդ դոգուն կամքը, մարդունակ ոգին ցույց տալու Թուրքիո, ասելով, որ 100 տարիներ անցած են, մենք չենք մոռացած։ Ինչպես ինձ համար այլևս բնապան դարձուցած եմ, զանազան դեղեր կհիշեմ, հիշել, հիշեցնել և պահանջել։ Թուրքիո մենք պիտիսենք, մենք չենք մոռացած։ Միջազգային համայնքի պիտիսենք, մենք չենք մոռացած, մենք կհիշենք։ 100 տարի խումբ ծխեցինք, մոմ վարեցինք, հոգյանքի ստրինք, աղոթեցինք, քրեցինք, այս բոլորը պիտի շարնակենք բնականաբար։ Սակայն ժամանակը հասած է, որ մենք քաղաքական մոտեցումով, իրավական մոտեցումով, սակայն հավատքով, մարդունակ ոգիով ցույց տանք Թուրքիո և միջազգային համայնքին, թե մեր ժողովուրդը 1.5 միլիոն հայու արյուն թափած ժողովուրդ մնե, չենք մոռնար այս մեկը մոռնալ, չենք մոռնար այդ էջը թարցնել, հսկա գալվազներ ունինք, վանքեր, եկեղեցիներ, հիվանդանոցներ, գետքոններ, հսկա գալվազներ, այսօր բռնակրաված են այդ գալվազները, մենք չենք կնար այդ բոլորին թիմած անդարբեր մնալ։ Հետևաբար ժամանակը ասաց է, որ մենք բոլոր տարածքներով, բոլոր մագարտակներով վրա, թիվանագիտական, քաղաքական, իրավական, հետապնդենք մեր թատը։ 100-ամյակը այսպես կակատնագետը պետք չէ դառնա մեր աշխատանքներում։ Հրապարտեր, մենք ձեր ասած այդ ուժի, խելքի, կամքի իմաստնության կրող ժողովուրդն ենք։ Եթե այո, ինչպես է, որ մեր տանը շատ հարցերում չենք հաջողում, ինչպես է, որ մեր տանը
նման տագնապներ ունենք, նման լարվածություն ունենք, նման վիճակ ունենք, երբեմն հայրենիքը թողնող, երբեմն չէ, շատ հաճախ հայրենիքը թողնող մարդիկ ունենք։ Նայեցեք, ինչպես ո՞ր է մեկ ժողովուրդ, ո՞ր է մեկ երկիր, իր ազգային, ներքին, քաղաքական, տագնապները, խնդիրները, մարդահրավերները ունի, նաև մենք ունենք։ Եվ պետք է մեր հարցերը շատ հստակ կերպով տեսնենք։ Ես Հայաստանի ներքին հարցերուն մանրամասնություններուն դեղյակ չեմ անձնապես և չեմ ուզեր միջամդել։ Սակայն համահայկական բնույթ ու դարողություն ունեցող հարցերու նկատմամբ, թե ասելիք ունեմ և թե անելիք։ Մենք ընդհանրապես հարցերու նկատմամբ ասելիք կունենանք։ Ինձ համար ասելիքները ոչ մեկ արժեք կներգայացնեն, եթե ասելիքը մեր անելիքով կորձնապես կյանքի չվերածենք, չթարգմանենք։ Հետևաբար, համահայկական հարցերու նկատմամբ, որպես մեծիդար ընկիլիկյո կաթողիկոս, ինչպես ըսի և գնդկծեմ, ասելիք ունիմ, և ես իմ ասելիքս հստակ կերպով գսեմ, անելիքա ունիմ, և այդ անելիքը գնեմ հերու ամեն տեսակ լուսարձակները։ Մենք չենք ուզեր կարուսչություն կատարել մեր անելիքներում մասին, մենք գնենք մեր անելիքը միշտ մեկնելով մեր եկեղեցվով, մեր հայրենիքի, մեր ազգին քերակույն շահերեն։ Այս ասել եմ վերջը, ուզեմ դարձյալ հիշեցնել, որ Հայաստանին արդակախտը միայն Հայաստանին պատկանող մտահոգություն չէ, համահայկական մտահոգություն է, սխալ է, ամբողջությամբ անընդունելի է, թատաբարդելի է նույնիսկ Հայաստանին արդակախտը։ Երբ մենք ունեցանք ազատանգախ Հայաստան, մենք մտածեցինք ներքախտի մասին, ներքախտի մասին, սակայն դժպատաբար հակարակը պատահեցավ։ Սա մեզ ներքնապես կհալեցնե, կհյուծե, ցեղասպան թուրքը ուզեց մեր ժողովուրդը փնաչնչել, Հայաստանը դարձնել վայրը առանց հայության։ Այսօր մենք այս երևույթին խոցելի, մտահոգիչ երևույթին դիմած չենք կնար անդարբեր մնալ։ Ես միշտ կսեմ, եթե պայմաններու փերումով արդասահմանի մեջ ապրող հայմը, ընտանիքը գուզե ցքել իր ապրած քաղաքը, երկիրը, մեկ հասցե ունի երտալիք Հայաստան, ոչ ուրիշտեղ, սա մեր հայրենիքն է, բադարմը հող է, մենք այս հայրենիքը պիտի հզորացնենք վաղվա մեծ հայրենիքին, մեր երազին պատկերով այն հայրենիքին, որ ասում ենք ամբողջական Հայաստան, Հայաստան արևմտյան Հայաստանով, այդ հայրենիքը եթե գուզենք իրակորցել, սա փոքր հայրենիքը մենք պետք է հզորացնենք, ով կմտածեր։ Երեք գիշեր ես մտերմիկ խոսակցությամբ ընթացքին Հայաստանի Հանրապետության վսեմաշուկ նախագահին գսեի 30 տարիներ առաջ, ով կմտածեր, որ մենք դարձյալ պիտի ունենանք ազատ անկախ Հայաստան։ Սա հրաշք է, պատմության մեջ հրաշները կպատահին, և մենք որպես քրիստոնյա կհավատանք հրաշքին։ Ճիշտ անորը մար գսեի խոսքիս սկիզբը, ժամանակի նշանները մենք ճիշտ պետք է գարտանք և համապատասխան կերպով մոտենանք, այդ բոլորը գենթադրեն աս հայրենիքին հզորացումը, այդ բոլորը գենթադրեն մեր պետականության ամրապնդումը, համահայկական մտածողության մշակումը, միադեղ աշխատանքի հրամայականը, մեր միասնական ոգին ավելի ամրապնդումը, այս բոլորը պիտի կատարենք։ Վերջնաշով հայրենիքը միայն հող չէ, հայրենիքը նաև ժողովուրդ է, նաև մշակույթ է,
հավաքական մտածողություն է։ Հետևաբար այս հարցերը համահայկական հարցեր են, եւ այդ հարցերը գծով մենք պետք է այդ հավաքական մտածողությունը աշխատանքը շարունակենք, բնականաբար հարկելով մեր տարբերությունները եւ զանազանությունները։ Ասում եք 30 տարի առաջ ով կմտածեր, որ մենք կունենանք մեր անկախ պետությունը այս մի պատար հողի վրա, եւ խոսում եք հզորացնելու, ամրապնդելու մասին, որ եթե դրսից որևէ մեկը բնակության վայր պիտի փոխի, ուրեմն այդ նոր վայրը պիտի լինի հայրենիքը։ Ինչը մեզ պակասեց, որ չկարողացանք անել, գոնե այս պահին չենք կարողանում, որ ոչ թե դրսից որևէ մեկը բնակության վայր փոխելու համար գալիս է այստեղ, այլ այստեղից են գնում։ Ինչն էր մեզ պակաս, սերն է պակաս, իմաստնությունն է պակաս, հոգատարությունն է պակաս, ինչ որ մի բան պակաս է։ Նայեք, երկար դարիներ մենք առանցին ապրեցինք։ Հայաստանը, հայրենի մեր ժողովուրդը իր կյանք ունեցավ առանցին, իր պատմության ընթացք ունեցավ եւ սպյուրքը իր ընթացք ունեցավ, առանցին ապրեցանք, զիրա չէինք ճանչնար։ Պարզապես մեր հայությունը մեզ կգաբեր երարում, զիրա չէինք ճանչնար։ Այս վերջին դարիներու ընթացքին է, որ այդ հարաբերության, կորցակցության ճամփով սկսանք զիրար ավելի ճանչնալ։ Այդ սիրեններս փոխադարձ վստահությունը ես կնկատեմ շատ կարևոր։ Մենք հերվից հերու, մենք հայ ենք, միասին պետք է մտածենք, այդ սկացական մոդելցումը, սկացական հայրենասիրությունը ես կարծեմ, թե պետք է կամաց-կամաց դեղի դա ավելի գիտակցական հայության։ Եվ այդ փոխադարձ ճանաչումը պետք է ավելի խորացնենք, եւ փոխադարձ վստահությամբ պետք է ավելի ամրապնդենք։ Հայաստանը պետք է սպյուրքին ասե։ Այս հայրենիքը ձեր հայրենիքն է, մեր թռները լայնորեն բաց են ձեր առջև, եսի թունի դարբերություն չկա, եկեք եւ միասին մենք վերաշինենք այս հայրենիքը։ Ազգագերտումը, հայրենաշինությունը միաստապար պետք է լա։ Այդ վստահությունը պետք է ցույց տա Հայաստանը, ցույց կուտա բնականաբար, ավելիո պետք է ցույց տա։ Նույնպես սպյուրքը, Հայաստանին պետք չէ մոդենա տուրիստական հոգեբանությամբ, սկացական մոդեցումով, այլ պետք է գիտակցի, որ Հայաստանը իր հայրենիքն է, իր վաղճանագետն է, պայմաններու փերումով մենք դարձանք սպիրկ, մենք չորոշեցինք սպիրկ դառնալ։ Սպիրկը բարդացված վիճակն է, ցեղասպան թուրքը բարդացրեց, որ մենք սպիրկը լան։ Սպիրկի հայությունը իր մտածողությունը, իր մտածելակերպը, կենցաղակերպը, կորցելակերպը մշակեց եւ հերբից գտի դեր Հայաստանը։ Հիմա ժամանակն է, որ սպիրկը իր մեջ ամրապնդում թե այն գիտակցությունը, թե այս հայրենիքը, Հայաստանը մեր բոլորին է։ Շնորհակալ եմ զրույցի համար, եւ միգուցե մեր զրույցը ավարտենք վեհապարի կոչով, ասեմ, թե հորդորով։ Ես վստահ եմ, Հայաստանում այդ խոսքի կարիքը եւ ակնկալիքը կա։ Մենք պետք է մեր միասնական ոգին ավելի ամրապնդենք։ Սա սկացական արտահայտություն պետք է դառնա։ Ուր որ կարելի է, մենք միասին պետք է աշխատենք։ Զանազանությունները, տարբեր մոդեցումները, տարբեր շեշտավորումները բահելով հանդերձ։ Մեկ ազգի, մեկ հայրենիքի, մեկ մշակույթի, մեկ պատմության, մեր այդ պատկանելիությունը ուր որ ալլանք, պետք է մեզի համար դառնա կյանքի ուղեկից, ամենօրյա ապրում, մնայուն դակնապ։ Ուրիշ ժողովուրդներ չեմ ուզեր օրինակներ դալ, ուրիշ ժողովուրդներու բարակային, այդ մեկը ես
շատ հստակ որ են գտեստեմ, մենք այս է որ պետք է ամրացնենք։ Եվ ահավասիկ հայրամյակը մեզի գուկա հիշեցնելու, աշխարի բոլոր անգինները ապրող հայրուն, նույնիսկ այն հայրուն, որոնք պայմաններու պերումով, որոշ չապով գդրված են մեր հավաքական կյանքեն, ցեղասպանության ճանաչումը այսօր յուրաքանչյուր հայության տակնապն է։ Այս տակնապը մեզ կմիացնեմ, այս պահանջադիրությունը մեզ կմիացնեմ։ Եվ ճիշտ անոր համար կսեի, մենք որպես ասկ մեր պահանջադիրական կամքը ավելի պետք է ամրացնենք համախմբվելով Հայաստանի շուրջ։ Եվ այս հռչակագիրը ինձ համար իր կարևորությունը ունի, եւ պետությունը ինքը այս հռչակագրին դերն է, պետությունը ինքը կսե այս հռչակագիրը ուղեկիցը պիտի դառնա մեր պահանջադիրական կամքին ու աշխատանքին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է սա երկրի հարցը ծրագրին, ես այսօր զրուցում էի մեծ Իտան ընկիլիկո կաթողիկոս Արամ Առաջինի հետ։ Լավ մնացեք։